քանի որ մեր ձևով շարժման հետ տարբեր մարզեր եք գնում եւ նաեւ օրօրի կամավորների քանակն է միացող շատանում, ըստ ձեզ, որպես երիտասարդ, ինչով է մեր ձևովը հետաքրքիր հատկապես երիտասարդներին։ Շնորհակալություն։ Նշեմ, որ մեր ձևով շարժմանը միացած կամավորներից մեծամասնությունը երիտասարդներ են, քանի որ հենց երիտասարդները մտահոգված են իրենց երկրի ապագայով։ Ճիշտ է, այցելում ենք տարբեր մարզեր ու բոլոր երիտասարդների մտահոգությունը նույնն է, բոլորը ցանկանում են ունենալ ուժեղ, հզոր երկիր, քանի որ ապագան երիտասարդներին է եւ երիտասարդները ցանկանում են իրենց ապագան տեսնել հզոր Հայաստանում եւ Սամվել Կարապետյանը այն ղեկավարն է, որը կարող է այս երկիրը դուրս բերել ներկայիս իրավիճակից եւ տանել դեպի հզոր եւ զարգացած Հայաստան։ Կասեք Սամվել Կարապետյանը որպես օրինակ, որպես թե քաղաքական, թե որպես բարերար, դուք կուզեիք օրինակ հետագայում նաև ձեր անունը ասոցիացվեր հենց մեր ձևով շարժման եւ Սամվել Կարապետյանենց հետ ու նույն ճանապարհով օրինակ գնայիք։ Իհարկե, Սամվել Կարապետյանը, կոնկրետ եթե անձը, Սամվել Կարապետյանը իր աշխատանքային շրջանում որպես ղեկավար շատ հզոր ղեկավար է, որը ապացուցել է գործերով եւ մարդու անցած ճանապարհին պետք է նայել եւ այո, ես վստահաբար կարող եմ ասել, որ կցանկանամ, որ ինձ ասոցիացնեն տվյալ շարժման եւ հետագայում տվյալ քաղաքական ուժի հետ։